Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի համակիրներն այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու, ինչպես նաև այդ նպատակով ընտրողներ հավաքագրելու պայմանով ռուսաստանաբնակ ամուսիններ հանդիսացող Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացիների խոստացել են հունիսի 8-ին ընտրվելուց հետո լուծել թմրամիջոց պահելու համար Ռուսաստանի Դաշնությունում դատապարտվող վերջիններիս որդիներին ազատ արձակելու և Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու հարցը։ Բռնված է, էլի Ռուսաստանի պատմում։ Հա, գիտեմ, հա, հա, գիտեմ։ Բայց մի հանգով հանել են, մի հատ դատ եղել է։ Հարցով մարցով պես կունակ ազատել է։ FSB-ն դոկումենտերը չի տվել ու Սեկտը բաց չի էլի որ։ Ռուսաստանը բողոքարկել է, որ այս մի դատարան հետ համաձայն չեն, որ գնա Վերխովն, որ գնա Վերխովն։ Կարող է Սամվել Կարապետյան համար չկա, բայց Սամվել Կարապետյան իրանք են մարդիկ, Աստծո հաջողությունը, որ ամսի 8-ին ինքը ելնի, իրանք այնտեղ հաշվները լավ։ Իրանց մաշինի մեջ вообще ուրիշ բան ա եղել, այդ 228 հոդվածը որ տվել են Թեմյանի մամեքի ծերը մի քանի գրամ նարկոտիկ ալել։ Իրանք 6 ամիս նստել են։ Արա ես ստե Պտղավանից մարդ կա, իրա բանն է, էլի ակտիվիստներից է։ Էս որ գնացինք, այդ մարդը կանչեց, ասացի, այս մարդին հետ ծանոթացի, ասա, ասում է, սա բանա, Սամվելի հորքուրի տղեն է։ Սա Ռուսաստանի հետ կապված գործերը ինքն է անում։ Արմենն էլ այդ հարցերով զբաղվել է, այդ մարդկանց ղրկել է, Սարգսիչն էլ լավ շնորհքին տեսել։ Հա, Սարգսիչն էլ ասել է ամսի 8-ին կզբաղվենք, հարցը կլուծենք, երեխեք կգան, պրոբլեմ չկա։ Մի օպար, մնամ ամենք մի հատ կմփսնենք։ Ես 21 թվին Ամսի 8-ին լեզուներ զեր կարվին, ասում եմ, դեպետավան մարդիկ են, այն որ այդ հարցով ասել ենք, այս մարդիկ են, չի ողջան, որ այդ գեղի 100 ձայնը բանավ է, սա Պրոստը զուտ մարդկայնորեն, որ մենք էլ մեր ճակատը պարզ ասենք, բրատան, այս տղու հարցը վզով է կարել, այս մարդիկ էլ կարացել են, այս բանն անում, որ մենք էլ ճիշտ լինենք։ Դա օպորա վայրի եմ, հա։ Տի պայքար է։ Մարդիկ գալիս են դրսից։ Նոր գնացին, նոյեմբերը սաղ ճամփին բան է, ռուսական համարն է, կայնած դինջանում են ամեն մի բեսեդկի մոտ կանի մոտ։ Կարող պայմանավորված է, всё դպրոց դասարան է։ Դե ամեն ինչ անել են, էլի որ։ Մի խոսքով, բարի ճանապարհ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։